Շատ սիրելի հերուստադիտողներ, ջերմ բարևներով Սիլվան եմ, հոգեբան, հույսով եմ բոլորդ լինեք ողջ և առողջ։ Սիրելիներ, այսօր չորեքշաբթի երեկոյան ծրագիրը սկսում ենք, կշարունակվի մեկ ժամվա համար, մինչև ժամի 8-ը։ Այս ընթացքում դուք կարող եք զանգել ստուդիոն ձեր հարցերի համար։ Ստուդիոյի համարն է սիրելիներ 818-662-92-22 թիվը։ Այս ծրագիրը իր կրկնողությունը կարող եք հետևել երեքշաբթի ճաշից հետո ժամի 1-ին։ Իսկ սիրելիներ, ինձ հետ ժամադրության համար հոգեկան անհանգստությունների վերաբերյալ, ընտանյական դժվարություններ, relationship, զույգեր, ամուսնություն, ամուսիններ, նախկին ամուսնության թեստերի համար կարող եք զանգահարել իմ գրասենյակը ժամադրության համար, իմ գրասենյակի համարն է 818-326-82-21 թիվը։ Եվ սիրելիներ, իմ անցյալի ծրագիրները կարող եք հետևել YouTube-ի վրա, Silvabi Therapy, որը քանի տարվա ծրագիրներ կա, որը սկզբից ես հոգեբանական ձևով բացադրություններ, բոլորը շատ հանգիստ սկզբնական շրջանից, ինչպես է սկսվում, psychology-ն, stress-ը և դրանք բոլորը բացադրություններ տվեր եմ, տարբեր հիվանդությունների արդիվ, հոգեկան, ուրեմն, եթե որ ուզում եք ավելի շատ ձեր վրա աշխատանք տնեք, այս ծրագիրները բավականին information-ով ծրագիրներ են, որը կարող եք հետևելով ավելի շատ ձեր ներքին աշխարը ուրեմն կարողանաք ավելի մշակեք, փայլացնեք և ձեզի ավելի խաղաղ, հանգիստ, ուրախ կյանք ստեղծեք ձեզ համար։ Եվ կխնդրեմ, որ ձեր ծանոթներին, ընկերներին էլ տեղյակ պահել այս ուրեմն ծրագիրները, որը YouTube-ի վրա կա և կարող են նրանք էլ օգտվել։ Եվ սիրելիներ, երեխերքի և թինեջերների, երիտասարդների, դժվարությունների, պրոբլեմների համար մասնագետ Անդրիան Նազարյան, ուրեմն կարող եք ժամադրություն վերցնել ձեր երիտասարդների համար, որը իր մասնագիտությունը երիտասարդների, թինեջերների համար է, որը շատ կարևոր է սիրելիներ, Անդրիան Նազարյանի հեռախոսի համարը ժամադրության համար 818-726-02-87 համար։ Ուրեմն սիրելիներ, ձեր զանգերը խնդրում եմ, որ ծրագրի սկիզբը սկսեք և մի թողեք վերջում, վերջում բոլորովին ամբողջ գիծերը լցվում են և ոչ մեկը պատասխան չեն կարողանում տանք, ուրեմն կնախնդրեմ, որ ծրագրի սկիզբը զանգել, որ ես կարողանամ, մենք միասին կարողանանք ձեր հարցերով ուրեմն ծրագիրը լավ ձևի առաջ տանենք։ Եվ մինչև մեր զանգերը կան սիրելիներ, ես մի փոքր ձեզ համար բացադրություն կտամ, ուրեմն procrastination, այսինքն հետաձգելը, որը որտեղից է, արմատը որտեղից է գալի, ինչ է պատահում մեզի, որ մենք ոմանք կանք, որ ուրեմն մեր անձնական հարցերի համար, որ շատ բաները, այն ինչ, որ մեզ համար կարևոր է, որ մենք կատարենք, դրանք հետացքում ենք, procrastination ենք ասում։ Ուրեմն սիրելիներ, այս հետացքելու հարցը, որը մեր անձնական հարցերն է, կատարվում է, մի քանի հատ պատճառներ ունի, որը այնքան, որ ես այսօր կարողանամ, ձեզ համար կբացադրեմ։ Ուրեմն, նրանք, որ ուրեմն երեխա ժամանակ իրենց childhood-ը տրավմա են ունեցել, կամ մի դեպք է պատահել երեխա ժամանակ, կամ թինեջ տարիքում, և dysfunctional family-ից են գալի, toxic, շատ թույնավոր, մանկություն են ունենում ծնողները, մեկ-մեկը կամ հիվանդ է լինում, կամ ջղերի հիվանդություն, depression, կամ նարսիսիստ ծնողներ են ունենում, ստրես իրենց տուն շատ է լինում, որ իրենք երբեք չեն սովորում, իրենց զգացումը կարևոր է, և երբեք իրենց ուղեղը
իր վայրինգը կազմակերպվելը իրենց ուղեղինը այնպեսի չի դառնում, որ ես կարևոր եմ, ես բավական եմ, ես I'm good enough, I am enough, ուրեմն երբ որ այդ վայրինգը չեն ստանում, ուրեմն մեծանում են եւ կյանքի տարբեր պահերից անցնում են, ամեն մարդինը տարբեր է, որը տեսնում ենք, որ ոմանք կան, որ դրսում, այսինքն բացի իրանցից, իրենք ճիշտ ստեղծվել են, որ մյուսներին գողպահեն եւ ամեն ինչը perfect կատարեն, ժամին կատարեն, չեն հետացքում աշխատանքի համար, դրսում, գործի տեղը, բասը, մենեջերը կամ օտար ընկեր, ընկերուհի, բարեկամ, եթե ունեն, նրանց համար ուզենան մի գործ կատարեն, գնում են եւ ամեն ինչը շատ լավ ձևով կատարում են, թեկուզ դժվար է լինի, կատարում են մինչև վերջ, որ նպատակի հասնեն, achieve անեն, այսինքն այնպեսի են կարողանեն, ասենք, որ մեկերը, որ տեսնում են, որ օտար մեկը կա, որ observe է անում, իրենց նայում է, որ սրանք ամեն ինչը կատարում են եւ վերջացնում են ամենալավ ձևով, որովհետեւ իրենք իրենց մեջ զգում են, որ հիմա ես սրանք որ անում եմ, այն անձը տեսնում է to feel to be seen, որ ես տեսնվում եմ, ուրեմն դա իրենց գոհ է պահում, լավ են զգում իրանց, եւ այդպիսի ժամանակ կարելի է ընկերուհին տեղափոխվում է, գնում են, բոլոր գործերը կատարում են, վերջացնում են, բայց եթե իրենք ուզենան տեղափոխվեն, տուն փոխեն, իրենց գործերը կիսատ-կիսատ թողնում են եւ կարեւորություն չեն դարձնում, բայց հենց այդ գործը, եթե օտարի համար է լինի, ընկերուհու, բարեկամի կամ գործակիցի համար լինի, մինչեւ վերջ կատարում են, վերջացնում են, կամ աշխատանքի տեղը գործերը շատ organize love ճիշտ ձևով կատարում են, վերջացում են, որովհետև այդտեղ իրենք իմանում են, որ իրենց մեկը կա, որ նայում է, եւ այդ զգացումը իրենց համար շատ կարեւոր է, որ validation են ստանում, approval են ստանում, բայց ներսում տունում եթե մենակ ելնեն, իրենք մի օր արձակոր ունենան, կարելի է, որ այսպիսի մեկերը թեկուզ իրենց մազերը չսանրեն, չլվացվեն, չլողանան, իրենց լանդրին հավաքվի, խոհանոցը ցրիվ էլի, իսկ եթե մյուս օտար մեկը գա, սրանք սկսում են ամեն ինչը կատարել, որովհետև էլի գալիս է իրենց համար self-care, որ իրենց համար գործ կատարեն, որ իրենք իրենց արժանի իմանան, իրենք իրենց կարևորություն դարձնեն, թե լվացվելուց ու հագնվելուց ու իրենք իրենց համար մի լավ quality ճաշ պատրաստեն, չեն անում, եթե որ մենակ իրենց համար լինի, բայց եթե օտար մեկը ուզենա գա, հետո կսկսեն ամեն ինչը շատ լավ ձևի կատարել, այսինքն այսպեսի մեկերը այսպեսի wiring-ը իրենց ուղեղինը, programming-ը, որտեղ մեր ուղեղը մեր programming-ն է, մեր data-ն է, information-ն է, որ neurological պատճառներ կա, որ այսինքն ես երբ որ փոքր ժամանակ կամ teenage տարիքում traumatized եմել եւ երբեք իմ զգացումները չի զգացվել, ուրեմն ես չեմ սովորել, որ իմ զգացումը կարեւոր է, մենակ մյուսների զգացումն է կարևոր եւ նրանց գող պահելը ավելի կարևոր է, եւ հետո մեր բիլիվը, մեր հավատքը գալիս է, որ դառնում է մեր մտածելակերպը, մեր պերսպեկտիվը, ուրեմն շատ պետք է զգուշենք, սիրելիներ, որ մեր հավատքը ինչ է, որովհետեւ հավատքը ուրեմն նշանակում է մեր լրիվ մտքերը, մտածելակերպը, որ մենք փոքր տարիքից ուրեմն սովորեր ենք, տեսեր ենք, զգացեր ենք, լսեր ենք, սրանք բոլորը, որ կրկնվում է տարիների ընթացքում, գալիս է դառնում է մեր հավատքը,
եւ այդ հավատքը հիմա ես կարեւոր եմ որ ես ինքս ինձի թեքեր անեմ, ես ինքս մենակ ինձ համար այս համով ճաշը պատրաստեմ, թե ոչ ուրեմն ես արժանի եմ, թե ոչ ես բավական եմ, թե ոչ ես բավականին լավն եմ, թե ոչ ուրեմն դրանք գալիս է մեր մտածելակերպը, հավատքը, որ ես ծնվել եմ ինձ համար ուրախ ապրեմ, թե ես ծնվել եմ մյուսներին ուրախացնելու համար։ Ուրեմն շատ կարևորը, շատ պետք է զգուշենք, որ մեր հավատքները ինչ է սիրելիներ, որովհետև այս հավատքն է, որ մեզի մեր ուղեղը արդեն ինչ է անում, control է անում։ Եվ այդ control-ը, այսինքն արդեն message է տալի, որ մենք ինչ անենք, ինչ չանենք, եւ procrastination-ը, որ գործերը հետաձգել մանավանդ մենք մեր անձնական հարցերի համար, self-care-ի համար մեզի կարևորություն դարձնենք, ուրեմն եթե մենք այդտեղ այդ programming-ը չունենք, այդ հավատքը չունենք, ուրեմն ուղեղը այստեղ գալիս է եւ չի կարողանում որ համաձայնվի, balance-ը լինի, որ դրսում օտարների համար ես perfect ամեն ինչը կատարեմ, եւ հիմա ներսում ինձ համար ոչինչ չկատարեմ։ Ինչ եղավ, եղավ։ Ուրեմն սա մի դժվար պահ է առաջ գալի, որը կարևոր է, որ մենք գանք եւ մեկ հատ evaluate անենք ինքներս մեզի, որովհետեւ գալիս ենք, երբ որ այսպիսի programming ենք ունենում սիրելիներ, եթե դուք հիմա լսում եք, տեսնում եք, օ, ես ես ձևի եմ, երբ որ մենակ եմ տունում ինքս իմ համար, ոչ հագնվում եմ, ոչ լողանում եմ, ոչ ատամներս եմ բրաշանում, ոչ լվացքս եմ անում, ոչ իմ համար ճաշ եմ պատրաստում, ոչինչ կարավատս եմ սարքում, ոչինչ չենք անում, եւ հետո զգում ենք, որ լո ենք երթում, ցածրանում է մեր մուդը, տրամադրությունը իջնում է եւ մի դիպրեսիվ մուդի մեջ ենք երթում, եւ այսպեսի եթե կրկնվի, սիրելիներ, possibility-ն, հնարավորությունը շատ է, որ մենք depression-ը ստանանք, հետո գալիս ենք ինքներս մեզի judge ենք անում, ինքներս մեզի քննադատում ենք, որ ես ծույլ եմ, lazy եմ, եւ ինքներս մեզի պետք է շատ զգուշենք, սիրելիներ, որ մենք ինքներս մեզի չքննադատենք, ինքներս մեզի judge չանենք։ Երբ որ մենք մեզի գալիս ենք ինքներս մեզի judge ենք անում, ներսից ինքներս ամանչում ենք, որովհետեւ հենց այնպեսի որ գիտենք, ուրեմն ամանչելը մեկ հատ շատ կարևոր հարցերից է, որ codependent-ներն են ունենում, որը միշտ ամանչում են արտահայտվեն իրենց զգացումը, մտքերը, արտահայտվեն առանցի վախենալու, առանցի ամանչելու, որ հիմա ես այսպեսի արտահայտվեմ, իմ մտքերը արտահայտվեմ, ինձի քննադատեն, ամանչում են, որ հիմա նրանք ինձի ինչպեսի քննադատեն, հիմա ես այս հարցը, այս խոսքը ասեմ, ամանչում են, որ հիմա նրանք ինձի ինչպեսի judge կանեն։ Դրա համար շատ ժամանակ իրենք իրենց ներքին խոսքերը չեն արտահայտում եւ կուլ են տալի։ Եվ եթե այդպիսի մի բնավորություն ունեք, այդպիսի բաներ եք նկատում ձեր մեջ ունեք, դրանք բոլորը codependency-ից է, որը dysfunctional կամ trauma ունեցող childhood կամ addiction-ով ծնողներ են ունենում, ուրեմն այդտեղ այդ երեխեն, ուրեմն մեկ հատ բաներից, որը ստացվում է people pleaser-ը լինում, մենք կարիք ունենք, որ առաջ կանք մենք ինքներս մեզի pleaser-անենք, մեր ամենակարևոր relationship-ը մեր կյանքում, մեր relationship-ը մեզ հետ է, որ պետք է առողջ relationship ունենանք առաջ մեզ հետ, որ մենք ինքներս մեզ համար care անենք, կարևորություն դարձնենք, նրանք, որ իրենց believe-ը, հավատքը նաև, որ ուրիշների առաջ պետք է կարևորություն դարձնենք,
դա նշանակում է, որ ուրիշները մեր լիստի առաջի հոգին են եւ մենք վերջի հոգին ենք։ Եվ ուրեմն, այսինքն priority-ն օտարներն են մեր կյանքում, բայց ճիշտը նաեւ որ priority-ն մեր համար առաջ մենք լինենք, մեր well-being-ը, մեր առողջությունը, թե ֆիզիկապես առողջությունը մեր priority է լի, թե մեր հոգեկան վիճակը priority է լի։ Մինչև մենք այդ առողջ հոգեպես մարմնական տեսակետից այդ առողջ վիճակը չունենանք, սիրելիներ, ուրիշներին էլ ուզենանք մենք մի գործ կատարենք, այդտեղ առողջ ձևի չի կատարվում, եւ հետո կարելի է որ expectation առաջ կա, այսինքն սպասելիք ունենանք, որ ես այս գործերը անում եմ, ինքս ինձանից անցնում եմ, ջարդվում եմ, հոգնում եմ, արունակամ եմ ելնում սրանց համար, բայց իրենք երբեք ինձ համար չեն մտածում, ոչինչ չեն անում։ Ուրեմն, եթե այդպիսի մի բաներ կա ձեր մեջ զգում եք, ուրեմն վատ լուր է սիրելիներ, որ մենք այդպիսի մեկերը codependent են, որը codependency-ից դուրս գալը առաջի քայլը նա է, որ մենք առաջ recognize անենք, ճանաչենք եւ տեսնենք մենք լիստի որ մասն ենք, առաջի հոգին ենք թե վերջի հոգին, priority-ն ով է, նա է թե ես, եւ հետո սկսենք այդ ուրեմն consciously գիտակից մտքով ուրեմն evaluate անենք, եւ consciousness-ը ինքն իրեն բավական չի սիրելիներ, քանի որ մեր belief system-ը, մեր հավատքները subconscious mind-ի մեջ ինքն իրեն իր գործը կատարում է։ Ուրեմն այստեղ մենք պետք է կարողանանք գանք, որ եթե այդ shame-ը, ամանչելը ունենք, դրանք մեկ-մեկ ուրեմն արմատը գտնենք եւ սկսենք փոքր քայլեր վերցնենք ինքներս մեզի հետ, լավ վերաբերվենք, որ մենք մեզի հոգեպես, spiritual տեսակետից մշակենք, որ կարողանանք կանգ հասնենք այդ խաղաղության եւ կյանքի այդ spirituality-ին, humanity-ին, self-actualization-ը, ուրեմն կարողանանք հասնենք, որ բարձրանանք որպես մարդ, արարած ուրեմն կարողանանք այդ աճումը ունենանք։ Եվ այդ ուղեղի wiring-ը սիրելիներ չափից դուրս կարևոր է, հեշտ մի գործ չի, սկզբնական շրջանում կարելի է որ մեզ համար դժվար լինի, որ առաջ մեզ համար քեր անենք, հետո մյուսներինը, այդտեղ շատ manner, շատ sensitive area է, որ կարելի է մենք սխալ հասկանանք թեկուզ սիրելիներ, բայց երբ որ այդ կյանքը ապրեր ենք եւ հիմա գալիս ենք ընկերական շրջանը, relationship, ամուսին, կին, աշխատանքի տեղը, ուրեմն տեսնում ենք, որ մենք մեր դիմացինը ինչ որ ինքը ուզում է մեզի ասում է եւ նրանք գալիս են մեզի judge են անում, եւ մենք նրանց judge անելով ամանչում ենք։ Հիմա այն մարդիկ, որ մեզի judge են անում եւ մեզի ցածր աչքով են նայում, այդ ձևի մարդիկ ուրեմն ներսից այնքան դատարկ են, որ մեզի ցածրացնելով իրենք բարձրանում են, որովհետև եթե գան մեզի բարձրացնեն սիրելիներ, ուրեմն պետք է վրև նայեն, մեր թրչելը տեսնեն, որ բարձրացել ենք, թե ինչքան է թռնում ենք, ուրեմն պետք է բարձր ձևով նայեն մեզի, եթե այդ կատարվի, իրենք իրենց ցածր կզգան, ուրեմն իրենց ցածր զգալով, չզգալու պատճառով, որտեղ իրենք
insecure են իրանցից, վստահ չեն, որտեղ մի անձ, որ իրենից վստահ լինի, երբեք չի գա եւ մյուսին քննադատի ջաջանի։ Ուրեմն այդ judgment-ի պատճառով, օտարների քննադատելու պատճառով, որ մեր մեջ ամանչելն է ստեղծվում սիրելիներ, ուրեմն մենք կարիք ունենք հասկանանք logic-ով, consciousness-ով արթնանանք այդ քնից եւ մի փոքր մեր վրա աշխատանք դնենք, մշակենք մեր հոգին, որ այդ անձը, որ մի խոսք է խոսում, որ ինձ քննադատում է եւ ես ամանչում եմ, որ արտահայտվեմ, նա ինքը իշքան իրեն ցածր է ազգում, որ ինձ ցածրացնելով ինքը ուզում է իրեն բարձր ազգա։ Ուրեմն այդտեղ է, որ սիրելիներ, այս procrastination-ը հետաձգելը մեր անձնական հարցերի համար ստեղծվում է, որ մենք մեզ self care, self love, ուրեմն self esteem, self confidence, ուրեմն դրանք պատճառ է դառնում ցածր լինի եւ մենք մեզի կարեւորություն չենք դարձնում եւ հետո ուրախ կյանք չենք ապրում։ Դուրսից կարելի է ցույց տանք, որ շատ successful, կրթված, socialized մեկերն ենք, բայց ներսից, որ մի հատ կերակի մենակել ենք, տեսնում ենք, որ ինչքան ցածր relationship ունենք ինքներս մեզ հետ։ Շատ լավ, թույլ տվեք առաջի գիծը պատասխանենք։ Այո, համեցեք։ Այո, բարևձեզ։ Բարևձեզ։ Ինչպես եք, լավ եք։ Մերսի, շնորհակալ, դուք ինչպես եք։ Շնորհակալ ձեր ծրագրերին։ Խնդրեմ։ Առաջի երկին շատ եք սիրունացել այսօր։ Մերսի, շնորհակալ, հերքատ եմ ստացել։ Շատ շատ սիրունացել, շատ հարմարում եմ։ Մերսի, մերսի։ Սիմա Զանուզին հետ էք խնդիրը ասին, որ ես աշխատանքի վայրում եմ տենցի, այսինքն ամեն ինչ սիրում եմ տեղը տեղին կատարվի եւ ամենի համար լավ, ամեն ինչը տեղը տեղին կատարում եմ, բայց ինչպես եմ կարող փոխել, այսինքն այդքան տարի տենց եմ էլը, կարելի է փոխելը։ Այո, այսինքն դերսում աշխատանքի տեղը գործերը վերջացնում եք, կատարում եք լավ ձևի։ Այո։ Այո։ Բայց երբ որ մենակենք ինք, հա, դա ասում ենք մենք միչև արոնակամելն էլ, քանի որ մեկը նայում է, observe է անում, մենք պատրաստ ենք կատարենք։ Այո։ Որտեվ այդ validation-ն ենք ուզում։ Հիմա անգամ էլ ձերը խոսեցին, բայց այդ հարցը չեմ կարողանում լուծել։ Չեմ իմանում ինչպես պետք է անեմ, որ առաջ իմ համար մտածեմ։ Շատ լավ։ Դուք երբ որ մենակեք ինքներդ ձեր հետ, ձեր գործերը, ուրեմն հետաձգում եք, լավ, հետո կանեմ, վաղը կանեմ, միուս շաբաթ կանեմ։ Չէ, չէ, ինձ գործերս տերերին կատարում եմ, տենց չեմ տունում էլ եմ, տենց ամեն ինչ ծածավորված։ Okay. Ամեն ինչս այո, տենց։ Okay. Չեմ որ տունում չանեմ, որ իր երկու կողմից էլ եմ։ Այո։ Շատ լավ, եթե տունում ձեր գործը։ Ես օգնում եմ, յա։ Հիմա ձեր հարցը ի՞նչ է։ Հարցը ուզեմ տեսնեմ քեզի փոխելը։ Ի՞նչը փոխես։ Այդ բնավորությունը Որմ է բնավորություն։ Ինձ համար մտածեմ։ Օ, բայց ես ձեզանից հարցնում եմ, ասում եմ տունում դուք մենակ որ կաք, ինքներ ձեզի քեր անում եք։ Ձեզի։ Չէ, չէ։ Ահա։ Okay։ Ուրեմն priority-ն ձեր համար առաջ մյուսներն են, դուրսն է։ Այո։ Այսինքն ձեր ներսում ձեր համար, եթե մի բան ուզում եք, միշտ ուզացել եք ունենա կամ կատարեք կամ այդպեսի ապրեք, դրանք շատ կարևորություն չեք դարձնում դուրսում օտարների հարցերը, օտարները ինչ կմտածեն, դրանք ավելի կարևոր է եղել։ Չէ՞ որ իմ մտածելը, բայց միշտ ասես սիրել եմ ամեն ինչ տեղ-տեղին ալնի։ Okay, եթե տեղ-տեղի մասին ձեր հարցը, դա լինում է perfectionist։
Այսինքն մեկը որ ամեն ինչը թե տնում, թե դրսում ամեն ինչը ուզում է perfect լինի։ Այո, այո։ So perfect բան գոյություն չունի, որտեղ կյանքը perfect չի։ Կյանքը perfect չի։ Կյանքը ամեն օր որ արթնանում ենք, տարբեր package մեզ համար պատրաստ ունի, որ հենց աչքներս բացում ենք։ Այո։ Շատ լավ։ Ուրեմն մեզ աշխարում ենք ապրում, որ perfect աշխարհ չենք ապրում մենք։ Տարբեր հարցերը առաջ գալի։ Հիմա մենք ինչպես ենք կարող սпасելիք ունենանք, որ երբ որ մետեղ ենք ապրում, որ perfect չի, մենք ամեն ինչը ուզենանք perfect դառնա։ Ուրեմն այդտեղ ուրեմն սпасելիք ունենք, թե մեզանից ավելի շատ ենք մեզի զոր բերում։ Հհհ։ Եվ թե այդ սпасելիքը, որ ունենք, այսինքն expectation, այսինքն ներկա մոմենտի մեջ չենք ապրում, որտեղ անընդհատ սпасում եմ, սпасելիք ունեմ։ Այսինքն ապագան, future-ը։ Այո։ Ուրեմն դուք ուրեմն ավելի շատ ապագայի մեջ եք ապրում, որտեվ perfect եք ուզում ելնի, որտեվ սпасելիք էլ ունեք, որ հանկարծ մի բան սխալ չելնի։ Այո։ Շատ լավ։ Ուրեմն ներկա մոմենտի մեջ չեք ապրում։ Ներկա մոմենտը հենց այս րոպեն է, որ դուք կակ շնչում եք, մեկ հատ shelter ունեք, մեկ հատ տուն ունեք, ապրում եք, քայլում եք, ձեր աչքերը տեսնում են, ձեր ոտ ամեն ինչը ունեք։ Եվ դրանով մենք պետք է ներսից խաղաղություն ստեղծվի, գոհ լինենք, շնորհակալ ելնենք։ Երբ որ ներկա մոմենտի մեջ ենք ապրում, արդեն հենց ինչ որ կա այդ դրությունը, հենց այդպիսի որ կա ընդունում ենք։ Այո։ Հենց այդպիսի ընդունում ենք։ Այսինքն accept անելը self-esteem-ի մեկ հատ ճյուղերից է, որ մենք կարիք ունենք վրան աշխատանք դնենք, որ accept անենք, ընդունենք այդ ինչ որ ներկա մոմենտում կա, գոյություն ունի, հենց այդպիսի որ կա ընդունենք։ Այսինքն մենք չենք կարող փոխենք, մենք մենակ բանը որ կարող ենք փոխենք, մեր ներքին աշխարհն է, մեր ներսն է, մեր մտածելակերպն է։ Այո։ Մենք հարցեր ունենք, մենք դու ենց բան ենց որ ելնում ենք, սթրես բանն է շատանում, չէ՞։ Անշուշտ, անշուշտ, perfectionist-ը ինքը ուրեմն OCD ճյուղերից է, OCD-ն, obsession-ը իր արմատն է, որ perfectionist-ը OCD, obsession-ի նորեն մեկ հատ ճյուղերից է, որ հետո գալիս ենք perfectionist ենք ելնում։ Եվ OCD-ն ինչ է, anxiety իր արմատն է, anxiety-ն ուրեմն OCD-ի մեկ հատ ճյուղերից է, ուրեմն որ ամեն մեն layer երթում ենք ցած, տեսնենք հիմա հասանք որտեղ, որ anxiety ունեք, որ oh my god, եթե ես ստեվ չելի, մա ինչ կանեմ, բայ օքեյ, կամ սпасելիք ունեք։ Շատ լավ, ուրեմն դա ինչ է, մեզի պատասխանը տալիս է, որ anxiety ունեք։ Anxiety-ն որտեից է գալի, որ anxiety-ն թե կարող է երեխա ժամանակվան pain, հոգեկան անհանգստություններ, ընտանեկան դժվարություններ, կամ մի դեպք է պատահել, շատ լավ, որ չեք արտահայտվե, վրեն չեք աշխատե, որ մաքրեք անընդհատ, մենք պետք ունենք անցյալի հարցերը մաքրենք, որ կարողանանք այսօրվա համար տեղ ունենանք, այս բաժակը դատարկ էլի, որ կարողանանք նորը լցնենք։ Շատ լավ, ուրեմն պետք է դրանք մաքրենք, մանավանդ որ pain էլնի, հոգեկան ցավեր էլնի, շատ լավ, անցյալը պետք է մաքրենք, որովհետև anxiety ուրեմն որտեից է արմատ գտնում, մեկ հատ հոգեկան անհանգստություն, հիմա childhood-ից, teenage-ից կամ թեկուզ
մեծահասակ ենք, բայց դեպքեր է պատահում մեզ համար, որը գիլթ է ստեղծում, մենք ներսից մեզի մեղավոր ենք իմանում, հետո բլեյմ ենք անում, ինքներս մեզի, հետո մեր մեջ գալիս է այս ուրեմը anger, ջղայնություն է ստեղծում, որ այդ ջղայնանալն էլ, anger-ն էլ, նորեն չենք արտահայտվում, ճիշտ ձևի իրընթեքեր չեք անում, որ հանենք, մաքրենք, և հետո ուրեմը guilt-ը, blame-ը, anger-ը գալիս է, երբ որ չենք արտահայտում, չենք մաքրում, ներս ենք գցում, հավաքվում է, suppress ենք անում, հետո գալիս է, ինչ է լինում, anxiety է դառնում։ Հիմա anxiety-ն, եթե որ երկու շաբաթ տևի, ուրեմը հետո անցնի, okay, ուրեմը մենք take-care ենք արել, իսկ եթե երկու շաբաթից ավել տևի, մարդկա որ 10 տարի, 20 տարի anxiety ունի, ուրեմը այդ anxiety-ն գալիս է դառնում է depression, այսինքն այդ բոլոր ցավերը ներս են գցե, suppress ենք արել, express չենք արել եւ ամենը depress, anxiety է լինում, հետո anxiety attack-ներն են գալի, որ հետո մտնում ենք depression-ի մեջ, depression, շատ լավ, որ մենք մեր կյանքը ապրում ենք, շատ էլ socialized ենք, դպրոց, աշխատանք, relationship, լավ էլ հագնվում ենք, երթում ենք, գալիս ենք, բայց ներսից զգում ենք մի բան այդ տեղքո, որ ճիշտ չի, այնինչ, որ ես արժանի եմ, դա չեմ ստանում, այսքան նեղությունից հետո, այսքան սովորելուց հետո, այսքան դրամ ունենալուց հետո, մի բան սխալ է, ճիշտ չի ստացվում, ուրեմը պետք ունենք, որ մի հոգի, մեկ հատ մասնագետ, որ դուք իրա հետ ձեզի հանգիստ զգաք, որ ձեզի կարողանա հասկանա, աշխատանք տնեք, որ անցյալը մաքրեք, որ հետո գաք self-esteem-ից սկսեք, self-esteem-ը ձեր ներքին ինքնասիրության վրա, որը self-acceptance-ն է և taking responsibility, integrity, goal ունենալն է, short-term goal, long-term goal, living purposefully, consciously, դրանք բոլորը պետք է կատարենք։ Պետք է կատարենք, իմանալը բավական չի, պետք է put it in action, կատարենք, որ այդ խաղաղության հասնենք, խնդրը, մերսի ձեր շատ լավ հարցից, խնդրը, այո սիրելիներ, շատ սիրուն հարց տվեցին, ուրեմը, որը այս հիմակվա կյանքի համար բոլորս, այս հարցերից ենք դուժվում ու տանջվում, բայց դժբախտաբար պատահում է, որ դինայլի մեջ ենք և ամեն ինչ ասում ենք, ես իմանում եմ, արեր եմ, գնացեր եմ, կարթացեր եմ, կարթալը, իմանալը, գնալը, գալը, սիրելիներ չի օգնում, կարևորը նաև, որ մենք կատարենք, պետք է կատարենք, կատարելը, որ սկսվում է, պետք ունենք, որ միար ժամանակ, որ 21 անգամ, 21 օր, 21 շաբաթ, ուրեմը կատարենք, մինչև դա դառնա սովորություն, որ այդ սովորությունը հետո գալիս է մեր մտածելակերպին է ազդում, որ հետո առողջ մտածելակերպ ունենանք, որ առողջ վերաբերմունք ունենանք, ինքներս մեզ հետ։ Այո համեցեք։ Բարև ձեզ, դոկտոր Սիլվա, ինչպես եք։ Բարև ձեզ, մերսի, շատ լավ եմ, շնորհակալ, դուք ինչպես եք։ Լավ, մերսի, իմ հարցս այսպեսին է, նրանք, որ գործերը անընդհատ հետաձգում են, դրանք ինչ բանի նշան է, օրինակ, ինչի նշան է, ես տելևիզիոնից կլսեմ։ Հետացքողները, ուրեմը ես հենց այդ արդիվ բացադրամ, բայց նորեն ավելի շատ կբացադրեմ, ոտար հարջուն եք։ Չէ, շատ շրորակալ եմ։ Խնդրեմ, Մերսի, բաբայ։ Բաբայ։
Այո, հետացքելը սիրելիներ, որ procrastination-ն է, որ այսօրվա իմ topic-ն է, ուրեմն նրանք են, որ իրենց համար շատ դժվար է մեկ հատ task մինչև վերջ կատարեն, որ achieve անեն եւ ստանան։ Եվ եթե ես նորեն չկարողացամ բացադրեմ, դուք կարող եք 3-7 ժամի 1-ին կրկնողությունը, որ լսեք, ես այդ հետացքելու արդիվ լրի բացադրությունը տվամ 3-7 կամ էլ չէ YouTube-ի վրա, մինչև 3-4 օր այս ծրագիրը արդեն YouTube-ի վրա դուք կարող եք նայեք։ Իսկ եթե հասցրամ, նորեն կբացադրեմ։ Թույլ տվեք մյուսկից վերցնենք։ Այո, համեցեք։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, մերսի, շնորհակալ, համեցեք։ Ինչպես միշտ հրաշալի տեսք ունեք, շատ սիրուն եք, շատ կանացի, շատ գեղեցիկ եւ շատ սազում է ձեր հերքատը ձեր։ Մերսի, շնորհակալություն։ Սիրվա ջան, հարցի հետեւյալն է, այ որ ասում եք, այդպես թրչում ենք եւ աշխատանքի տեղը ամեն ինչ օքեյ է, դուրս է հակնվում ենք, շտկված դուրս են գալիս, եւ որ տանը, երբ որ ասենք ընտանիքի անդամներն են ցած քաշողը, հա մերսի, այդ որ ուզում ես թրչել, բայց թևերը կտրում են, ուզում որ ուզում ես իրանք քեզանից հետ հետ մի քիչ որ թույլ տան, թրչես, դու քո կյանքով ապրես, այդ խիղճը, որ տանջում է մեզ, այդ խիղճը, այդ մեղավորությունը, որ ունենք մեր մեջ, որ իրանք ինչ որ ձևով հետ ենք բրդում մեզանից, ո՞նց ապրենք այդ խղճի հետ։ Այո, դա տարբեր ձևերով կլինի նայել, ամեն մարդինը տարբեր կյանք են ապրում։ Այդ խիղճը, որ guilt feeling-ն է, որ բավական է, արդեն բաց թողեք, ես ուզում եմ բարձրանամ, որովհետև լրիվ կյանքը նրանց ենք ուզացե, նրանց օգնենք։ Մի հատ, եթե օգնելու հարցով ուզենանք նայենք, մեկին, եթե մենք օգնություն պետք ունի, մեկ անգամ, երկու անգամ օգնում ենք, որ նրանք ոտքի կանգնեն եւ հետո իրանց թողնենք, որ իրենք սկսեն ուրեմն ճանապարհները գտնել։ Որովհետև եթե անընդհատ օգնենք, մենք լավություն էլ չենք անում, բայց մեղքներս է գալի։ Այդ դիմացինին մենք թե ցածր պահում ենք, որովհետև իրենք չեն սովորում, շատ լավ, եւ վերջում է լավ վերջավորություն ունի, որովհետեւ վերջում մենք սպասելիք ունենք հենց այդպես, որ ես այսքան արել եմ եւ կարող եմ ավելի բարձրանալ, բայց սրանց պատճառով ես ցածր մնացիմ։ Հիմա այդ խիղճը, guilt feeling-ը մեկ հատ feeling-ներից է, որ մենք երեխա ժամանակ ենք ուրեմն develop անում։ Այսինքն երեխա ժամանակ, եթե որ թեկուզ հիմա ասենք ծեծել էլ չելնի, rape էլ չելնի, molesting էլ չելնի, բայց եթե տունում ծնողները անընդհատ argument ունենան, մամեն depression ունենա, պապեն ճղամ բնավորություն ունենա, շատավոր ելնեն 7-8 հոգի տան մեջ ապրեն, որ այդ երեխին բոլորովին ուշադրություն չեն դարձնում, փորը ցավում է, կողքը ցավում է, ոտը ցավում է, բայց որ տեսնում եմ մամեն անանգիստ է, պապեն ճղայն է, այդ երեխեն ուրեմն չի սովորում, մեղքն է գալի, որ հիմա մամես գլուխը ցավում է, ճղայն է, հիմա ես էլ կամ ասեմ իմ փորը ցավում է, ուրեմն մեղք է, այդ մեղք գալը մենք այդ փոքր 3-4 տարեկանում ուրեմն develop ենք անում, գալիս է դառնում է մեր ուղեղի wiring-ը։ Լավ, այսինքն մենակ մեղ գալ ենք սովորել։ Այսինքն չենք սովորել եւ հետո այդ մեղ երեխեն գալիս է դառնում է teenager։ Հիմա teenager ժամանակ կարելի է մի ջղային aggressive վարքեր ստեղծվի, կարելի է ավելի շատ մեղ գալու զգացումը ունենա եւ այդ մեղ աղջիկը, այդ inner child-ը ուրեմն գալիս է մեծահասակ տարիքում եւ այդ մեղ գալու բնավորությունով զգացումով մտնում է relationship-ի մեջ եւ նորեն կատարում է, անում է, please է անում բոլորին եւ հետո գալիս է ինքը իր մեջ, այդ աղջիկ երեխեն, որ ներսումն է, inner child-ն է, ասում է ես մեղ եմ, երբ իմ հերթը կելնի։ Բայց ես երբ եմ ապրելու շունչ քաշելու։
եւ վատ լուրը, որ ես ունեմ ձեր համար, եթե այդ զգացումը ունենք մեր մեջ, որտեղ ես ունեցել եմ, որ բա ես ինչ, ճիշտ է, լավ, դա դառնում է կանսեր, ես կանսեր սերվայվոր եմ, շատ լավ, եւ մինչեւ այդ օրը այդ ինձ հիթ չարավ, հլա պլիզ իմանում, ուրեմն չափից դուրս սրելին է կարևորը, որ այս զգացումները, նեգատիվ զգացումներ, իզուր տեղ մեղ գալու փոխարեն, մենք գանք responsibility հանձ առնենք, boundary-ները դնենք, կարող ենք մի անգամ էլ ասենք, ես մինչև մեկ ամիս քեզ համար այս գործերը կանեմ, դրանից հետո ես էլ գործ չունեմ, մի հատ տարիք է հասնում, մի հատ չափ է հասնում, որ զգում ենք արդեն մենք ամեն անգամ մի հատ շատ էլ փոքր գործ ենք անում, բայց զգում ենք մեր արունից քաշվում է, մեր միսից կտրվում է, հոգեպես ոչինչ մաշկ չունենք, դրանք բոլորը մեր emotional energy-ն, մեր universal energy-ն, մեր emotional energy-ն չորանում է, ցամաքում է, եւ էլի շարունակում ենք, որտեւ էլի մեղքներս է գալի, չորացած universe-ից պարտկել անում ենք ու էլի կատարում ենք, դա գալիս է խփում է մեր մարմնին, հիմա եթե կին ենք կանանց մեջ, գալիս է իրենց կանացի անդամների վրա, կորսկի մասն է, երեխա բերելու մասն է, բոլոր այդ կանսերներն են բռնում, շատ լավ, ուրեմն եթե հասեր ենք այդ կետին, չափից դուրս կարևորը, որ եթե ասում եմ, բա ես ինչ, բա ես ինչ եմ, երբ իմ հերթ կելի, պետք ունենք, եթե կարիք է, թե կուզ, երթանք մեր թևնոցները ծախենք, երթանք օգնությունը ստանանք, մեր self-esteem-ը ձեր բերենք, մեր self-confidence-ը ձեր բերենք, ուժեղացնենք, co-dependency-ից դուրս կանք, այդ զգացումը, որ մեղքներ է գալի, co-dependency-ն է, որ դուք ձեր ընտանիքի անդամների այդ ուրեմն անխիղճ ձեզանից հա քաշում են, դուք դրա co-dependent-ն եք էլը, այսինքն եթե նրանք կոկեին են օգտվում, addicted են, դուք ձեր վիճակը ավելի վատ է, կոկեինից ավելի վատ addiction ունեք, այդտենցի ես ուզում եմ ձեզ համար բացադրեմ, որ ինչքան կարևոր է, ուրեմն քանի մեղ գալը կա, ուրեմն co-dependency-ն է, co-dependency բուժելը self-esteem-ը պետք է ուժեղացնենք, self-esteem-ի լավացնելու համար, ձեռ բերելու համար պետք է մեր անցյալը, այսինքն finish the unfinished business of the past, cleaning all childhood trauma, դրանք պետք է բոլորը մաքրենք, վերջացնենք, ներելու հասնենք, որ հետո նոր մեր այը գտնենք, որ ես ինչ եմ ուզում, ես ինչ եմ սիրում, ես որտեղ եմ կանգնած, ուր եմ ուզում գնամ, ում հետ եմ ուզում շփվեմ, որտեղ մինչև հիմա ձերզի դրեր են ձեր վզին, որ այս անձերի հետ գնալ գալ արեք, այս ձևի ապրեք, այսպեսի վերաբերվեք, եթե այդ զգացումը այդքան ուժեղ է, ուրեմն ժամանակն է, որ մեհատ ասեք ստոպ, մեհատ ձեր շուրջը նայեք, մեհատ ձեր ներսը գնացեք, դիրքեր կան, սկսեք կարդալ self-esteem-ի, confidence-ի, co-dependency-ի գրքերը կարդացեք, չէ, մեկ հատ մասնագետ հետը աշխատանք դրեք, որ դրանք բոլորը մաքրվի, որ կարողանաք ինքներդ ձեզանով ուրախ լինեք, շատ կարևոր է, եթե ուզացիք ես այդ ճյուղի մասնագետ եմ, դերքերը կարդացել եմ, բայց ձեր նման հրաշք պատասխան տվող չկար, մերսի, մերսի, շատ հոգ
հոգեչապ շնորհակալ եմ ձեզ։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ շատ։ Խնդրեմ, խնդրեմ։ Այո, համեցեք։ Ալո, բարի ձեզ, ես ես նախարդ էի ուզում տայի, քույրիկս շատ անհանգիստ է, ինչ խոսում են շատ աներվայնանում, ինձ ինչով կարող խոսեք։ Խոբ մի խոսացեք։ Ինչու եք խոսում, եթե դուք խոսում եք, ձեր քույրիկը նեղվում է, ինչու եք նորեն խոսում։ Ինքը շատ ստրեսի մեջ է։ Համե։ Շատ ուժեղ ստրեսի մեջ է։ Միթե դուք ստրեսի մասնագետ եք։ Միթե դուք ստրեսի մասնագետ եք, ստրեսը բուժելու մասնագետ եք։ Ձեր խոսքերը ոչինչի օգնի իրան։ Դուք կարող եք մենակ կողքին նստեք։ Պատահածել ասեք, ջուր ուզում ես, հաց ուզում ես, հենց այդ։ Պատահածել մի հարցրեք, թողեք ինքը ասի, մի բաժակ ինձ ջուր տուր։ Բայց եթե դուք ուզենաք ձեր քույրիկին անընդհատ խրատեք, նրա ստրեսը ավելի կշատանա։ Որտեւ խրատը մեզի չի օգնում, ավելի շատ ջղայնացնում է։ Որտեւ դուք ինչ խրատեք, ինքը կասի, ես դրանք բոլորը գիտեմ։ Կամ էլ չեք ասի, դու գնա ինքդ հենց այդ բաներ, որ ասում ես, ինքդ քո կյանքի համար կատարի։ Ուրեմն դուք կարող եք մենակ այդտեղ ելեք ձեր քույրիկը, եթե ուզում ես իր դպացի երկու բար խոսա, մենակ լսեք, ջաջել մի արեք, կարծիք էլ մի տվեք։ Իր շաքարը իշնում է, երբ որ ասենք խոսում ենք, ինքը ավելի ավատանում։ Դե բայց ինչ եմ ասում, ձեր խոսալը իրան ավելի կվատացնի, որովհետև դուք հենց ուղիղ երթում եք մի բաների վրա եք մատնում, որ հենց այդ բաների համար ինքը ստրես է ստացել։ Եթե շատ ուզում եք օգնեք ձեր քույրիկին, դուք գնացեք օգնություն ստացեք, որ ինչպեսի կարող եք վերաբերվեք, որ ձեր քույրիկին կարողանաք օգնել նախքան այն, որ դուք ձեր քույրիկի depression-ի codependent-ը ելնեք։ Ձեր քույրիկը մեծ կին է, ինքը պետք է իր խելքը հավաքի եւ գնա օգնություն ստանա։ Շատ լավ, միտք չունի, դուք ձեր կյանքը ստապ տակ նստեք, ձեր հոգեկանը հիվանդանա, որին չէ քույրիկը ստրես ունի, երբ որվել, որ ջղայն վարքեր ունի, իրանից հեռու մնացեք։ Ախր ինքը շատ է ծխում, դրա համար ենք խոսում։ Դե մի խոսացեք, ձեզ ինչ ինքը ծխում է, ձեզ կապ չունի, իր մարմինն է ինչ ուզում է անի։ Դուք ձեր քույրիկի այդ ամբողջ վարքերի codependent-ն եք էլ է, նայել ձեր խոսքերի կարելի է codependent-ը, ուրեմն բոլորովին առողջ հարաբերություն չունեք որպես քույրիկներ։ Ինչ գործում, մեկը որ ծխում է, ամեն մարդ գիտի, որ ծխելը լավ չի, թեկուզ տուփի վրա էլ գրած է, բայց կատարում է, ձեր ասելով ավելի քիչ չի ծխի, ավելի շատ կծխի, ձեր ասելը ավելի կվատացնի նրա վիճակը։ Okay, մերսի ձեր զանգից։ Այո, համեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես մեդիկամենտիկ ունեմ, ուզում տեսնեմ, կարող եմ մեդիկամենտիկերից օգնություն ստանալ, թե դրամուծը։ Կարող եք TV-ով լսեք։ Սիրելիներ, ես ոչ մի ինշուրենս, մեդիկալ, մեդիքեր չեմ ընդունում։ Այո, համեցեք։ Համեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շատ շնորհակալ եմ, դոկտոր, որ այս խղճի մասից հաստատություն։ Մերսի։ Շատ մերսի։ Մերսի, շնորհակալ։ Բոլոր հայերը որ օգտակար են, մենք ձեզ շատ ենք սիրում։ Մերսի, մերսի։ Շատ ուրախ եմ նոմը, ծրագիրը շատ հարգում եմ եւ սիրում եմ։ Մերսի։ Այս հիմա խղճից անցնենք անտարբերության մասից եմ ուզում խոսալ։ Այո, մեկ րոպե ժամ ունենք։ Ես կարետ օրինակ ես բերեմ, եթե բարեցի բոխ։ Շատ կներեք, մերսի որ զանգերեք, բայց ուշ զանգակ, մեկ րոպե ժամ ունեմ։ Հիմա անտարբերելնելու համար ես շատ կարճ կարող եմ բացատրություն տամ,
անտարբեր ելնելը բոլորովին լավ չի։ Անտարբերը արդեն վտանգավոր է։ Շատ լավ, որովհետև այդտեղ, այսինքն մենք մեզին նամացնում ենք, զգացումները բոլորը այդ կոճակը հաշկացնում ենք։ Այդ անտարբեր ելնելը լավ չի։ Ամեն մարդու իր հավասար, դուք կարող եք քեր անեք, սրանը շատ է, սրանը քիչ է, սրանը այսպիսի է, նրանը այնպիսի է, բայց անտարբեր ելնելը, թե մեր կյանքի արդիվ, թե մյուսի կյանքի արդիվ լավ բան չի, որովհետև դա նեգատիվ է, մենք պետք ունենք մեր ներսը սեր ելնի, այսինքն անտարբեր ելնելը, այսինքն սեր, love is absent, այսինքն սերը բացակա է, եթե սերը բացակա կյանք ապրենք, այսինքն ինչ, սեր չկա, այսինքն նեգատիվն է, անտարբերը վատ նշաններից է, շատ լավ, fear, այսինքն կամ սերը գոյություն ունի, կամ վախը գոյություն ունի, անտարբեր ելնելն էլ վախից է գալի, վախն է իր արմատը, ուրեմն մենք կարիք ունենք, որ սերը հրավիրենք մեր ներսը, ներքին դարձնենք մեր ամբողջ մարմինը, ամեն սելերը, մեր մարմինը սերը լինի, որ մեր կյանքը սերով ապրենք, որ մյուս զգացումների համար նեգատիվ զգացումների համար ոչ մի տեղ չլինի, եթե ուզում ենք առողջ լավ կյանք ունենանք, ուրախ ելնենք, ներքին ուրախ կյանք ապրենք, ուրեմն անտարբեր ելնելը լավ բան չի։ Շատ մերսի ձեր զանգից։ Մերսի, շնորհակալություն, առողջ մնաք։ Մերսի։ Այո, սիրելի ներգիծերը իրար հետևից գալիս են, բայց ծրագիրը պետք է փակենք։ Շատ շնորհակալ բոլոր զանգողներից, շատ լավ հարցեր ունեցամ այսօր, բոլոր զանգողներից շատ գոհ եմ, բրավո ձեզի։ Այս ծրագիրը իր կրկնողությունը կարող եք հետևել երեքշաբթի ճաշից հետո ժամի 1-ին։ Ինձ հետ ժամադրության համար կարող եք իմ գրասենյակը զանգել սիրելիներ, հոգեկան անհանգստությունների վերաբերյալ, ընտանյական դժվարություններ, relationship, ամուսիններ և նախկան ամուսնության թեստերի համար։ Եվ երեխերքի և թինեյջերների մասնագետ Անդրիան Նազարյան, սիրելիներ, կարող եք ձեր երիտասարդների, թինեյջերների համար ժամադրություն վերցնեք, տղեր քննում եմ, Անդրիան Նազարյանի համարը դնեք, ուրեմն 818-726-02-87 համարը։ Բոլորիդ հանձնում եմ աստուծո ձեռքը և ձեր ձեռքը, բարի գիշեր։